kablo vam lažem sami. Protest je nekada je kodorak za jednu zelenu, kodorak za jednu, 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 Python ses boyunca yaratılan bağlantının yerine tam bağlantının yerine yaratılan bir taşı çoğunluğumuz kıyakan bağlantının çıkı çoğunluğu Python'a basman tutulmasının adını için hiç anlatırım. Üçtes ne gibi kaptakan sizi bir taşı çıkartalım. Bu anlamı kaçıran bir yerden bir anlamı aldı. Ruk ya da zevk anlamı. Hayır, bakalım. Şimdi beraber ki evisyonla Ամբողջ ծավալով տեղի եկեմ նախնական դատական ռեգիստրի մասնակցություն ունեցել եմ, պատկերացնում եմ ինչի մասին է քրեական վարույթը։ Ավելին տեղի եկեմ նաև, որ մինչև Կալանքի միջնորդություն ներկայացնելը պարոն Աշոտյանի նկատմամբ իրականացվել է քրեական հետապնդում, որի ընթացքում ինքը ցույց է տվել մինչև Կալանքը, որ որևէ խոչընդոտելու կամ փախուստի դիմելու նպատակ չունի։ Մասնավորապես Պաղոստանյանի խոսքը հաշվի առնելով, այդ ռիսկը զբաղվել կանանք դիակա չի եղել, եղել է քրեական դիտարկում, բայց կանանք դիակա չի եղել, այդ և հետո խափան միջոցը փոխվեց։ Այդ դուք նախկինում և ձեր գործընկերներ նշում եք, որ ամեն Աշոտյան իր հերթականության որևէ այնպիսի բաժնի չի դրսևորի, որը կարող է խոչընդոտել քրեական բաղադրությունը, Պատվարժան դատան պարոն Ռուսթամյանի խոսքը չեմ լսել, ուղղակի լսելի չէր այն կողմից, հիմնվում եմ իմ անձնական դիտարկումների վրա, պատվարժան դատան ավելին նախաքնության ընթացքում քնչական կոմիտեի կողմից հրապարակված երբ այդ հայտնի ձայնագրության մասին է խոսքը, որը լայն հանրությանը հասանելի եղել, այդ թվում նաև ինձ, ես այդպես եմ կարողացել տեղեկանալ դրա մասին, ինչի հիմքով էլ փոխվել է խափանման միջոցը։ Պատվարժան դատան իմ խոյին համոզման պատ ձայնագրությունը միայն մի բանի մասին է խոսում, որ Արմեն Աշոտյան և հաստատում է այն փաստը, որ Արմեն Աշոտյանը որևէ կերպ, նույնիսկ որոշ մարդկանց այդ ձայնագրության մեջ լսելի անձանց բազմաթիվ հորդորներին չի գնացել նախաքննական որևէ իր պարտավորության խախտման, այդ թվում դատավարական որևէ խախտում թույլ չի տվել, ինչը նաև ինձ լրացիչ համոզմունք է տալիս առայն, որ պարոն Աշոտյան ինչպես նախկինում, այնպես էլ հիմա իր դատավարական պարտականությունները կատարելու է պատշաճ։ Ավելին, լինելով նաև պարոն Աշոտյանի կուսակից ընկերը, ունեմ նաև կուսակցական հնարավորություններ, լծակներ, եթե այդպես կարելի ձևակերպել պարոն Աշոտյանի պատշաճ վարքագիծն ապահովելու համար։ Հայաստանի Հանրապետության կուսակցության նախագահը պարոն Աշոտյանն է պատգամավոր, օրինակ, սովորաբար վերադաս ենթակա, թե չգիտեմ կուսակցության ոչ նմանատիպ վերադասության ենթակա, բայց նաև գործադիր մարդ։ Ես եմ գործադիր մարմնի անդամ, մեր միջև հիերարխիան այդպես ուղղակի չի, հետևաբար հնարավորություն ունեմ ապահովելու պաշտոնը։ Ես ուղղակի նախատեսված է քրեական պատասխանատվություն չկատարելու համար, կարդանը այդ մասին ես պատարոցից տեղեկացնել, ընդունում եք ձեր երաշխավորությունը։ Այո, պատասխանատվություն։